Բարի երեկո, դուք դիտում եք օր լրատվականի հիմնական թողարկումը, տաղավարում ձեզ համար աշխատում է Աշոտ Սարգսյանը։ Դեկտեմբերի 19-ից 21-ը Արցախում եւ Հայաստանի Հանրապետությունում սուգ է հայտարարված։ Հարգում ենք սեպտեմբերի 27-ին Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված պատերազմի զոհերի հիշատակը։ Իջեցվել են պետական դրոշները։ Ստեփանակերտում խոնարհումի հասցեն անփոփոխ է։ Եղբայրական գերեզմանոցը հերոսների իր քարեղեն զորքի խտացած շարքերով։ Մարտի դաշտում ընկած հայորդիների կորուստը մայրաքաղաքի բնակիչները սկում են լուր ծաղիկների խոնարհմամբ։ Մեծից փոքր գիտակցում են, պարտք ենք մեր հերոսացած տղաներին, արժանապատիվ ապրելու, կյանք ստեղծելու համար անելիքներ շատ ունենք։ Ստեփանակերտի հուշամալիրում թարմ ծաղիկներն առավոտից ամենուր էին, մարդիկ իրենց հարգանքի տուրքն է մատուցում, գլուխ են խոնարում նահատակների շիրիմների առաջ, 44 օր շարունակ ռազմադաշտի էր վերածվել ամբողջ Արցախը, մենք պայքարեցինք ու դիմացանք, կորցնելով ազգի լավագույն զավակներին։ Եթե 4 տարի առաջ, 28 տարի առաջ գալիս էինք խնդրելու այդ ներողություն և ունեինք այդ իրավունքը, հիմա կարծես թե զրկվել ենք։ Մենք այս մի փոքր, մի բուռ հայրենիքը, որ ունենք, պիտի կարողանանք կերտենք այդ հայրենիքի վրա խաղաղ ապրելու մեր իրավունքը, շենացնելու, հետո խոսելու այն հայրենիքի մասին, որը կորցրել ենք, խոսելու վերադարձնելու մասին միանշանակ, որտեղ այլապես ապրելու իմաստը ընդհանրապես կկորի։ Փոքր խմբերով, մենակ, զավակի կամ սիրած աղջիկա հետ։ Մարդկանց հոսքը դեպի հուշամալիր մեծ չէ, բայց անդադար է։ Վերադադարի հաստատումից 40 օր է անցել։ Մարդիկ չեն համակերպում իրականության հետ, կորուստները մեծ են։ Մենք ուսուցիչներ որոշել ենք գալ եղբայրական հուշամալիր և հարգել մեր զոհերի հիշատակ, քանի որ նրանց արյան գնով է, որ մենք ապրում ենք այս հողում, մենք պիտի ապրենք նրանց չապրած կյանքը, և որպեսզի նրանք վերևից նայեն և ասեն, որ մենք ապրում ենք այդ նույն պատվով և արժանապատվությամբ։ Անելիք շատ ունենք, Արցախում դա բոլորն են գիտակցում։ Մենք պարտք ենք մեր հերոսներին ու ապագա սերունդներին, փորձում ենք վերականգնել ավերված երկիրն ու մարդկանց հոգիները, իսկ դա մեր իրականության մեջ շատ ծանր է։ Սարսափելին են և կան դատարկ գերեզմաններ փորված, այսինքն դու հասկանում ես, որ դա տերերը սպասում են, և դա ահազանգ է, մենք պիտի հասկանանք, որ պատերազմը չի ավարտվել, պարտադիր չի դա լինի, հա, զենքերի պատերազմի, մենք պատերազմի մեջ ենք անընդհատ, մենք, չգիտեմ, պիտի փոխենք մեր ապրելու ձևը, ամեն օր փոխենք մեր ապրելու ձևը։ Ծանր է բոլորիս համար, մեծ է անձնական պատասխանատվությունը, այսօր առավել քան ունենք կարիք միմյանց սատար կանգնելու, մեր կորուստները ցավո պատով հաղթահարելու համար։ Մեր գործը Արցախում ապրելն է, Արցախը շենացնելը, ծաղկեցնելը։ Հիմա մենք բոլորս հուսահատված ենք, բայց արցախցին միշտ էլ մի հույս գտնում է և ապրում է։ Հանուն մեր այս երեխաների, հանուն մեր այս զոհերի և հանուն մեր ապագա սերունդների, ու չկանգնենք, չսքանք, մենք սքալու իրավունք էլ հիմա չունենք, մենք պիտի, չգիտեմ, անընդհատ մեծարենք, անընդհատ երևի թե նաև հպարտանանք մեր այս տղաներով, ու փորձենք կերտենք այն հայրենիքը, հանուն ինչի իրենք զոհվեցին։ Գենադի Երեմյան, Դավիթ Հակոբյան, օր։ Այսօր Ստեփանակերտի հուշահամալիրը այցելել նաև Արցախի նախագահը։ Խոնարհումը անհավասար պայքարում ընկած նահատակների հիշատակի համար է։ Արցախում և մայր հայրենիքում հայտարարված երրորդ սքի արթիվ այսօր այցելել եմ Ստեփանակերտի քաղաքային հուշահամալիր և հարգանքի տուրք մատուցել մեր բոլոր նահատակների հիշատակին։ Խոնարհումս նրանց բոլոր հարազատներին, նրանց հիշատակը հավերժ վար կմնա մեր սրտերում։ Ֆեյսբուքյան էջում գրել է նախագահ Հարությունյանը։ Thank you.
Երևանում հանրապետության հրապարակից մեկնարկել է Արցախի պատերազմի նահատակների հիշատակի սգո երթը Հայաստանի հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի մասնակցությամբ։ Երթի մասնակիցները շարժվել են դեպի Եռաբլուր։ Երթին մասնակցել են նաև ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը և բարձրաստիճան այլ պաշտոնյաններ։ Սկո երթից առաջ Հայաստանի հանրապետության վարչապետը ուղերձով դիմել է ժողովրդին։ Պատասխանատվությունից խույս չի տալիս։ Ես իհարկե ստանձնել եմ տեղի ունեցածի ամբողջական պատասխանատվությունը, որը կրում եմ ի պաշտոն է, և ասել եմ, որ խոնարհությամբ կընդունեմ ցանկացած դատավճիռ, որ մեր ժողովուրդը կկայացնի։ Բայց եթե չեմ կարող չասել, եթե քավության նոխազի ինստիտուտը լավ է սրտի հովության, զայրույթն ու ցասումը պարպելու համար, ամենևին օգտակար չէ տեղի ունեցածը իր խորության ու ամբողջության մեջ հասկանալու համար, մի բան, որ անհրաժեշտ է ապագան կառուցելու և անցյալի ճանապարհը չկրկնելու տեսակետից։ Սա իհարկե չի նշանակում, թե պատերազմի հանգամանքների ուսումնասիրություն չպետք է իրականացվի, կոնկրետ դրվագներով մեղավորները չպետք է հայտնաբերվեն և պատասխանատվության ենթարկվեն։ Բայց մեզ իրականության ավելի խորը վերլուծություն է հարկավոր, որովհետև տեղի ունեցածը չէր կարող մեկ կամ մի քանի հոգու, մեկ կամ մի քանի տարվա սխալների հետևանք լինել։ Պետք է առերեսվել իրականության հետ և խոստովանել, որ մենք սխալներ ենք գործել երկար տարիներ, մեր գործած սխալներն ունեցել են համակարգային, հայեցակարգային, բովանդակային բնույթ։ Ֆրանսիական Իսիլե Մուլինո քաղաքի քաղաքային խորհուրդը ընդունել է բանաձև, որում կոչ է անում Ֆրանսիայի կառավարությանը ճանաչել Արցախի հանրապետությունը։ Բանաձևում մասնավորապես նշված է. «Պատերազմական գործողությունների պատճառով փախստական դարձած հայ բնակչությանը պետք է հնարավորություն տրվի վերադառնալ իրենց տներ»։ Թուրքիայի կողմից ուղարկված Սիրիացի շուրջ 2000 վարձկանները պետք է անհապաղ լքեն տարածաշրջանը։ Իսիլե Մուլինոյի քաղաքային իշխանությունները կոչ են անում Ֆրանսիայի կառավարությանը ճանաչել Արցախի հանրապետությունը որպես իր բնակչության, անվտանգության և տարածաշրջանային ու միջազգային կայունության երաշխիք։ Արցախի ճանաչումը նպատակ ունի հաստատել կայուն խաղաղություն, քանզի այլևս տապալվել է Ֆրանսիայի, Եվրոպայի և ՆԱՏՕ-ի պաշտպանած անկողնակալության պահանջը։ Բանաձևի մեջ իրենց մտահոգություններն են ներկայացրել Արցախի բարեկամները։ Պաշտպանության բանակը հրապարակել է հերոսությունների նոր դրվագներ մերօրյա հերոսամարտից։ Հերոսներից շատերը այսօր էլ շարունակում են մնալ հայրենիքի պաշտպանության դիրքերում։ Ավակ լեյտենանտ Երվանդ Համբարձումի Հարությունյանը հմտորեն ղեկավարել է ենթակա անձնակազմին կատարել առաջադրված մարտական խնդիրները և պատճառել թշնամուն զինտեխնիկայի ու կենդանի ուժի կորուստներ։ Լեյտենանտ Սեյրան Էրիկի Հարությունյանը ոչնչացրել է հակառակորդի կենդանի ուժը, կասեցրել վերջինիս բազմակի գրոհները, դրսևորելով առանձնահատուկ խիզախություն։ Շարքային Ալեքսանդր Վահեյ Ալեքսանյանը ոչնչացրել է թշնամական կենդանի ուժ և դրսևորելով խիզախություն, կասեցրել հակառակորդի մխրճումը «մեր դիրք»։ Շարքային Սերժ Արամայեսի Բեկլարյանը ոչնչացրել է թշնամու մեկ տանկ մեծաքանակ կենդանի ուժ։ Սերժանտ Արսեն Հայրապետի Հայրապետյանը խիզախորեն մարտեվարել հակառակորդի գերակշռող ուժերի դեմ, պատճառել նրանց մեծաքանակ կորուստներ։ Կապիտան Համիկ Արայիկի Սիմոնյանը մի խումբ զինծառայողների հետ օգնության է շտապել շրջափակման մեջ հայտնված մեկ այլ ստորաբաժանման անձնակազմին և կատաղի մարտի բռնվելով թշնամու հետ ու կորուստներ պատճառելով վերջիններից փրկել շրջափակված զինակից ընկերներին։ Կապիտան Սիմոնյանը աչքի է ընկել նաև կարևոր բարձունքներից մեկի ուղղությամբ թշնամու 100 հոգանոց գրոհը հետ մղելու ժամանակ, ցուցաբերելով արիություն և պատրաստության բարձր մակարդակ։ Առաջնագծում են մնում Աղավնոյի բնակիչները, մեծ ու մանուկ։ Գյուղի պաշտպանները համայնքի ղեկավարի գլխավորությամբ շաբաթներ շարունակ զենքով հերթապահել են, ապահովելով համագյուղացիների անվտանգությունը։ Խաղապահների մուտքից հետո զենքերը հանձնելու առաջարկը միանշանակ չեն ընդունել։ Խաղապահների բարի կամքին հավատում են, փոխարենը այդ բարի կամքն իրագործելու նրանց հնարավորությունները բավարար չեն համարում։ Աղավնոյի ինքնապաշտպանական ջոկատի տղաները զենքերը հանձնել են ռուսական խաղաղապահ ուժերի ներկայացուցչի պահանջով։ Համայնքի ղեկավար Անդրանիկ Չավուշյանի խոսքով որևէ խախտում չեն արել։ Մեր զենքերը, որ ունենք, պաշտպանվելու ընդամենը միջոց է։ Չենք վստահում, այդ անվստահությունն է։ Եթե դուք ձեր կորձ անեք, մենք հանգիստ կլինենք, կբերենք զենքերը, գտանք մեզ էլ պետք չի զենք,
Ընդամենը այդ անվստահության բանն է, քանի ճանապարհից մարդ է գորում եւ անընդհատ գցում են այդ վիդեոները, բղձում են մեր խաչքարերը, այդ անվստահությունը կար։ Զենք չէին պահի, եթե անվտանգության երաշխիք ունենային, այն հիմա էլ բացակայում է, հակառակորդի դիրքերը 2.5 կիլոմետր հեռավորության վրա են, իսկ խաղապահները գյուղի մոտակայքում հենակետ չունեն։ Ես նույնն եմ ասի Երան, ասի եթե դու դեղդ կանգնած կլնես, ես քո դեղն եմ հիմա կորցանում, ես պաշտպանում եմ։ Ինձ գալիս ասում ես դու պետք չես, բայց դու ընդեղ պետք է գնաս լնես։ Անտին Տշնամին Էնյան հակառակորդ չէ, Տշնամին այդ տեղը կանգնած, դու պետք է լնես նիթրալ մեջ տեղը, ոչ ինձ թույլ տաս, ոչ Իրան, բայց ոչ դու ընդեղ ես, ոչ ես ընդեղ, չի լինի, բեր ընդեղ գայնի, կորձի տանունը պաշտպանը, կորձը թար, աղբեր ջան։ Համայնքում կանայք ու երեխաներ կան, պետք է նաև վատ սցենարների պատրաստ լինել, ասում են համայնքապետի շուրջը համախմբված տղաները, հիշեցնում են Ստեփանակերտ Երևան ցամաքային կապի կարևոր կետերից է Աղավնոն։ Այսօր հարցը Աղավնոն չի, նույնը կապանն է, նույնը եղնիկներն է, մեր հայրենիքի ամեն մի տերևը, ամեն մի ծառը, ամեն մի քարը ինձ համար նույն իմ տունն է։ Այսօր զուտ իմ ներկայություն էստեղ, կապ չունի, լինեմ Զանգեզուրում կամ էստեղ, մեր մեծ ընտանիք անվտանգությունը ապահովելն է, որ փոքր ընտանիք ընդեղ խաղության մեջ ապրի։ Վատ սցենարների մասին Շավուշյանների ընտանիքում չեն մտածում, Անդրանիկի մայրը, կինն ու երեխաները շատ կար ժամանակով են լքել գյուղը, այն էլ հոսանքի բացակայության պատճառով վերադարձել են, որ կրկին ապրեն Աղավնոյում։ Կարծում եմ, որ սա ամենալավ տարբերակն է, Անդրանիկը ճիշտ քաղաքականություն ընտրեց և մենք ինքներս մտադրություն չունեինք լքելու գյուղը, որպես և օրինակ և ցանկություն, ոչ միայն որպես օրինակ ենք մնացել գյուղում, պարզապես մենք պարտավոր ենք էստեղ լինելու։ Աղավնոյի բնակիչներ նահազանգում են Քաշաթաղի հյուսիսային թևում, հակառակորդը շարունակում է զինամթերք և կենթանի ուժ կուտակել Սիսյանի ուղությամբ, այս մասին նաև խաղաղապահ ուժերի սպաներին են տեղեկացրել, եթե զինաթափում, ապա ինչու միայն հայկական կողմին։ Հիմա եթե հավաքում ենք, էդ էլ ընդունելի ասենք, հասկացանք, օրենքը չենք ուզում մենք ինքնակլուխ բան, հաշտվել ենք, ցենց մտածենք, բայց միևնույն է, թողնում են զորք մտնի։ Այսինքն իմ ավտոմատի մասին ես խոսում, իսկ այդ զորքը ուր է մտնում, մա պետք է ասենք իր հայրենի հողի վրա, ես էլ իմ հայրենի հողի վրա եմ, ես խոսում եմ փոքր ավտոմատ, ինքնապաշտպանողական սարք, զենք, ասում եմ իմ երաշխիքն էլ էսա, եթե դու կաս հանգիստ կլնեմ, մի քանի օր հանգիստ կգնեմ։ Այսօրվա դրությամբ Աղավնոյում ապրում է 50 բնակիչ, էլեկտրական հոսանք արդեն ունեն, սպասում են հեռախոսակապի վերականգնմանը, վճռական են, չեն լքելու Աղավնոն։ Մեր ախպերները մահացան, այդ Սուրբ Հողի համար պետք է գոնե սա պահենք, որ մեր ախպերները այդքան կռվեցին Սուրբ Հողը, մեր արյան բանալեցին, գոնե սա պահենք, բերեք, մեզի տուն պետք չէ, մեզի ոչ մի բան պետք չէ, գոնե բերեք պահենք այն խաչը, գոնե բերեք պահենք այն եկեղեցին, մեր գերեզմանները բերեք գոնե դա պահենք, մեր սրբությունները բերեք գոնե դա պահենք։ Հայրենասիրություն չի նշանակում գնալ գորալ տվեք մեր հողերը, եկի գոնե սա պահենք մեր ախպերների համար, որ գնացին զոհվեցին, այս Սուրբ Արյան արյունը տվեցին էլ մեր հողի համար։ Նախատեսում են առաջիկայում վերաբացել դպրոցը, գործին բարերար կաջակցի, հուսով են, որ վերադարձողները շատ կլինեն։ Նարեկ Սահակյան, Արտակ Ստեփանյան, օր։ Հայաստան համահայկական հիմնադրամը շարունակում է Արցախի կողքին մնալ, բնակարանաշինությունից մինչև սոցիալական աջակցության ծրագրեր, նպատակը մեկն է, Արցախը պետք է ոտքի կանգնի։ Այսօր պետնախարար Գրիգորի Մարտիրոսյանի հետ հիմնադրամի փոխտնօրեն Արարատ Խողաթյանն է հանդիպել, հստակեցվել են անելիքները, հանդիպմանը քաղաքաշինության նախարար Արամ Սարգսյանն է մասնակցել։ Հայաստան համահայկական հիմնադրամը նպաստելու է ետպատերազմյան Արցախի վերականգմանը, պետնախարար Գրիգորի Մարտիրոսյանի հետ հանդիպանը հստակեցվեցին այն ուղղությունները, որոնցում հիմնադրամը գործուն աջակցություն կցուցաբերի։ Խոսքը առաջին հերթին բնակարանաշինության մասին է։ Այս ընթացքում հիմնադրամի աջակցության պատակարվել է նաև ապրանքանյութական արժեքների գծով տարբեր օգնություն, մասնավորապես հիմա մենք կարծեմ արդեն ստացել ենք մի շարք էլեկտրագեներատորներ, որոնք որ պետք է սպասարկեն մեր այն նակավայրերը, որոնք հոսանքազրկվել են պատերազմական գործողությունների հետևանքով,
նաև ագին մեծ աշխատանքի դաշտ կա այն բնակելի տների ենթակառուցվածքների վերականգնման ուղղությամբ, որոնք որ նույնպես պատերազմական գործողությունների հետևանքով վնաս են կրել։ Իրականացնում ենք պատերազմի ավերածություններից բնակարանների գնահատման աշխատանքները, տեղ ունեցած բոլոր վնասները շատ արագ արձագանքում ենք բոլոր բարձրացված խնդիրները բնակիչների կողմից, ովքեր ինչ ներկապային ինչ խնդիրներ ունեն, կազմվել է համապատասխան աշխատանքների գրաֆիկ, և այդ ժամանակացույցով փորձում ենք շատ արագ ձևով արձագանքել վնասների փոխհատուցման աշխատանքները իրականացնել։ Հանդիպման մասնակիցներից քաղաքաշինության նախարար Արամ Սարգսյանը ներկայացրեց արդեն իսկ կատարվածը։ Մարտունի քաղաքում թվով 130 բնակարանների և Ասկերանում 246 բնակարանների կառուցման համար նախագծերը արդեն համարյա պատրաստ են, կա արդեն էսկիզային տարբերակը, ու պլանավորում ենք առաջիկայում արդեն անցկացնել սրանց վերաբերյալ մրցույթներ, կա նախագահի հստակ հանձնարարականը, նշված օբյեկտները արդեն իսկ կազմակերպելու ու առաջիկայում շինարարությունը սկսելու համար։ Այս ընթանուրի մեջ հիմնադրամի մասնաբաժինը Մարտունիում ու Ասկերանում կառուցվելիք բազմաբնակարանոց շենքերն են։ Առաջին երկրորդ փուլում նախատեսում է իրականացնել նոր բնակարանաշինության ծրագիր, ներկապային այսօր մենք նախագահի հետ հանդիպումից հետո հանձնարարական ստացանք, որ Ասկերանում պետք է կառուցենք 9 բնակելի շենք, թվով 246 բնակարան, Մարտունիում 4 բնակելի շենք, թվով 132 բնակարան, և մոտակա առաջիկա շաբաթում կամ մոտակա օրերին կներկայացնեն Ստեփանակերտում և ընդհանրապես Արցախում բոլոր բնակավայրերում ինչքան բնակելի տներ և բնակելի շենք պետք է կառուցենք։ Ինչ է սպասվում այլևս Արցախի տարածքի մաս չկազմող հատվածներում չավարտված նախագծերի կապալառուններին։ Հայաստան համահայկական հիմնադրամի փոխտնօրենը նաև այս հարցը պարզաբանեց։ Ծրագրերը, որոնք այս պահին արդեն Արցախի տարածքից դուրս են, բոլոր ծրագրերը կատարում է վերջնահաշվարկ և բնականաբար բոլոր կապալառուներին վճարվելու է և ծրագրերը դադարեցվելու են։ Բացի բնակարանաշինությունից հիմնադրամը այլ նախագծեր է պլանավորում։ Ներկապային իրականացնում ենք կամավորականների սոցիալական խնդիրների լուծման ծրագրեր, պետք է արդեն իրականացվում են այդ ծրագրերը, և մնացած բոլոր առու և բժշկության և առողջապահական և չգիտեմ տարբեր բոլոր ոլորտներում իրականացնելու ենք աշխատանքը։ Նպատակը մեկն է. Արցախ նոր առաջ պիտի ոտքի կանգնի, Արցախահայությունը մենակ չէ, ամբողջ հայությունը կոգնի։ Մարինե Մկրտչյան, Բենյամին Ղարախանյան, օր։ Արցախի սպառողական շուկայում վերջին ամիսների ընթացքում արձանագրվել է առաջին անհրաժեշտության 15 ապրանքների գնաճ 10-ի գնանկում։ Սեպտեմբեր-դեկտեմբեր ժամանակահատվածի համար սպառողական գների ընդհանուր մակարդակի փոփոխությունը պայմանավորված է պարենային ապրանքների գների փոփոխությամբ, կապված պարենային որոշ ապրանքատեսակների գների սեզոնայնությամբ, միջազգային շուկաներում արձանագրված գնաճով, ինչպես նաև ՀՀ դրամի արժեզրկմամբ։ Գոհար Ռուստամյանը պարզաբանումները ստացել է առաջին ձեռքից։ Հանրային ծառայությունների և տնտեսական մրցակցությունը կարգավորող հանձնաժողովի կողմից իրականացվել է լայն սպառման ապրանքների գների փոփոխությունների ուսումնասիրություն։ Ստեփանակերտ քաղաքում գործող 20 առևտրային օբյեկտներում 43 լայն սպառման ապրանքատեսակների դիտարկման արդյունքում արձանագրվել է 15 ապրանքատեսակի գնաճ և 10-ի գնանկում։ 17 ապրանքատեսակի դեպքում գները մնացել են անփոփոխ։ Մինչև 43%-ով նվազել են որոշ բժշկական պարագաների գները։ 1.6%-ով նվազել է ոսպի գինը, 9%-ով թանկացել է հնդկաձավարը։ Մրգերից էժանացել է խնձորը, 28.2%-ով թանկացել են ադամաթուզն ու կիտրոնը։ Սեզոնայնության պայմանավորված գնաճը արձանագրվել լոլիկ, վարունգ ապրանքաշուկաներում։ 2020 թվականի նոյեմբեր-դեկտեմբեր ամիսների ընթացքում գնաճը արձանագրվել նաև ձետ, ձու, բենզին և դիզվառելիք ապրանքային շուկաներում։ Գնաճ արձանագրած ապրանքային շուկաներից
ձետ, ձու, բենզին և դիզվառելի կապրանքային շուկաներում հանձնաժողովի նախորդ ուսումնասիրությունների համաձայն առկա ընկերիչ հոդիկ ունեցող տնտեսվարող սուբյեկտներ, որից ձետ և ձու ապրանքային շուկաներում գերիչ հոդիկ զբաղեցնողները տեղական արտադրող ընկերություններն էին, և հանձնաժողովը նշված գնաճի հիմնավորվածությունը պարզելու նպատակով արդեն իսկ դիմել է համապատասխան տնտեսվարող սուբյեկտներին։ Գնային փոփոխությունների դինամիկան և հիմնավորվածությունը պարզելու նպատակով հանձնաժողովի մասնագետները լրացուցիչ ուսումնասիրություն են իրականացրել նաև գնաճ արձանագրած ներմուծվող լայն սպառման շաքարավազ, ալյուր, հնդկաձավար, ձեթ, թեյ, սուրճ ապրանքատեսակների մասով։ Ներմուծվող ապրանքատեսակների գնաճը պայմանավորված է Հայաստանի Հանրապետությունում արձանագրված գնաճով, որի հիմնական պատճառը հանդիսանում է ՀՀ դրամի արժեզուրկումը և միջազգային շուկաներում արձանագրված գնաճը։ Արցախի Հանրապետությունում ստեղծված իրավիճակով և բազմաթիվ ապրանքային շուկաներում տեղի ունեցած փոփոխություններով պայմանավորված անհրաժեշտություն է առաջացել ուսումնասիրել գործող տնտեսվարող սուբյեկտների մասնաբաժինների բաշխվածությունը։ Տարվում են համապատասխան աշխատանքներ։ Պետք է նաև հաշվի առնել, որ Արցախի Հանրապետությունում պատերազմական գործողությունների արդյունքում բազմաթիվ ապրանքային շուկաներում տեղի են ունեցել փոփոխություններ և գործող տնտեսվարող սուբյեկտները մի շարք խնդիրների և դժվարությունների առաջ են կանգնած, մանավանդ արտադրողները, և այս առումով անհրաժեշտություն է առաջացել նոր ուսումնասիրություններ իրականացնել տարբեր ապրանքային շուկաներում գործող տնտեսվարող սուբյեկտների մասնաբաժնի բաշխվածությունը պարզելու նպատակով, տնտեսական մրցակցության վրա ազդելու նրանց հնարավորության համատեքստում, և այս ուղղությամբ հանձնաժողովը ևս իրականացնում է համապատասխան աշխատանքներ։ Գոհար Ռուստամյան, Դավիթ Հակոբյան, օր։ Այլ թեմաների մասին։ BBC գործակալության թուրքական բաժինը հայտնում է, որ Իտալիայում կազմակերպված հարցումների արդյունքում պարզ է դարձել, որ իտալացինները Թուրքիան համարում են աշխարհի համար սպառնալիք հանդիսացող ամենավտանգավոր երկրներից մեկը։ Ըստ BBC-ի, որ երկիրն է աշխարհի համար ամենամեծ սպառնալիքը հանդիսացող երկիրը հարցին, իտալացինների 27%-ը պատասխանել է, որ Չինաստանը, 15%-ը Իրանը, իսկ 14%-ը Թուրքիան։ Միջազգային քաղաքական հետազոտությունների ինստիտուտի տնօրեն Պաոլո Մագրինի խոսքով, իտալացիների կողմից Թուրքիայի հանդեպ նման ընկալմանը նպաստել է ինչպես Թուրքիայի ագրեսիվ արտաքին քաղաքականությունը, այնպես էլ արևելյան միջերկրական ծովում Հունաստանի և Կիպրոսի հետ լարվածության աճը, ինչպես նաև Սիրիայում, Լիբիայում և Լեռնային Ղարաբաղում ռազմական միջամտության դեպքերը։ Թուրքիան և Ուկրաինան ռազմական ոլորտում ակտիվ բանակցություններ են սկսել միմյանց հետ։ Երկու պետություններն էլ որոշել են ռազմական ոլորտում զարգացնել համագործակցությունը։ Այս առիթով երկու պետությունների ռազմական ոլորտի պաշտոնյանները բանակցություններ են ունեցել։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել շարունակել թուրքական անօթաչու թռչող սարքերի գնումները։ Թուրքիայում ռազմաարդյունաբերության ղեկավար Իսմայիլ Դեմիրիկի և Ուկրաինայի ռազմական ոլորտի պաշտոնյաների հետ բանակցություններ է վարել, որի ժամանակ պլանավորվել է, որ Ուկրաինան շարունակելու է թուրքական անօթաչու թռչող սարքերի գնումները և ռազմանավերը ձեռք բերելու Սև Զովում իրավապահություն ամրապնդելու համար։ Թուրքական պատվիրակությանը, որի միացել է նաև Թուրքիայի արտգործնախարարն ու պաշտպանության նախարարը, ընդունել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Նա հանդիպման մասին գրել է իր Թվիտերյան էջում, նշելով, թե պատրաստվում են թուրք-ուկրաինական ռազմավարական խորհրդի բարձր մակարդակով նիստի, որը նախատեսվում է անցկացնել 2021-ի սկզբին։ Իսկ Ուկրաինայի պաշտպանության նախարար Անդրեյ Տարանը թուրք լրագրողների հետ զրույցում նշել է, որ պայմանավորվածություն է ձեռք բերվել թուրքական անօթաչու թռչող սարքերի գնման վերաբերյալ, քանի որ ապացուցվել է, որ թուրքական հարվածային անօթաչու թռչող սարքերն ամենաժամանակակից ու էֆեկտիվ սպառազինություններից են։ Դրանում ոչ մեկին համոզելու հարկ չկա։ Դա ապացուցվել է Սիրիայում, Լիբիայում և Լեռնային Ղարաբաղի մարտական գործողությունների ընթացքում, հայտարարել է Ուկրաինայի պաշտպանության նախարարը։ Արմինե Պետրոսյան, օր։ Մինչ աշխարհը պատրաստվում է նոր պատերազմներին, աշխարից պատասխան են պահանջում արցախցի փոքրիկները։ Պատասխան կորցրած մանկության, չհնչած ծիծաղի համար։ Լիդիա Սահակյանն է իմի բերել փոքրիկների հուշերի փշրանքները պատերազմից ու նաև նրանց ակնկալիքները մեծերից։ Ժամանակն առաջ է ընթանում, բայց պատերազմը չի ջնջվում մարդկանցի շողությունից։ Այդ ժամանակ անտանելի դժվար էր բոլորին։ Ռազմաճակատում կռված զինվորների և նրանց մերձավորների, տարեցների և երիտասարդների համար,
բայց շատ տուժեցին հատկապես երեխաները։ Պատերազմի ժամանակ երեխաներ չեն լինում բանաձևը, ցավոք արդիական է մնում։ Նրանք, ովքեր հայտնվել են պատերազմի մեջ, զրկվում են մանկությունից։ Մարդիկ հիշողության մեջ են պահում կյանքի այն դրվագները, որոնք նրանց երկրորդ ծնունդ են տվում։ Բեկումն ամբողջ հետագա ճակատագրի մեջ։ Հենց այս հիշողությամբ է պատերազմը ապրում այն վերապրած յուրաքանչյուրի հոգում։ Ես Երևանում եմ, որտեղ կրևը կսած այլ է։ Պատլավում է, ուժեղ սես մկացավ, մի մտ լապլկայի մինձետի արնելուվ, պատլավում է գողգծ անիմ։ Մուն կալավեր դին գիլալ։ Ինչ տեղա։ Աննը գայանը հիրանոցավ, կրևը բրծալա եկան մեր տոն, ես պապուս կարոտը շատ ու մարնում։ Չէ դու խորչ ու միլալ, ես կարոտած ու միլել մեր տոնը։ Եկա չում սադիկ, բայց մինա սադիկը հիշելիս միլալ, սադիկին տղը։ Ես նայպերան խաղանում, բրիցե ում եշում թխում։ Մամա, պապա են կախանում, տատիպին են կախանում։ Ենա ինձ ապտամոտոնի մետանում, ստիտղլիա։ Ենա մերջին են եմ ենչ կա։ Դետոս կեցավ այն ջետի պիստոլի տարնի, էլ է մետավ։ Բս պիստոլի տե պիսա, մուս տղույա։ Բս պապան մուծա, պիստոլի տարում։ Պապա սասավ պիստոլի տա պիս պենա հաղջանիս։ Ադե ինչ վախըմ, ես արդեն շատ ու մտացալ։ Ես վեր մծանամ զինվորում տրնուլա։ Ենը արսեն իմ վորմա ում է, հոմաստին էլ ում չինամ պարտմանիմ։ Ես ենքան ու լախում վայպա տերազմը վածալա։ Բայց դու գիտում, աս հինչ ա պատերազմը։ Ես ուզում խաղացում լինի միշտ։ Ուզալում կրևը պործնեկը։ Ես մենք էլ բանաստեղծություն ումսվերը իմ մամուս պապուս ասալում։ Մենք ուզում ենք, որ աշխարում ամեն ինչ ի ունով գնա։ Մենք մանկական ջինջ աչքերում խաղաղությունը միշտ սփա։ Պատերազմն ու տեղահանությունը մեծ հարված են չափահաս մարդու համար։ Ավելորդ է խոսել երեխայի մասին, որի հոգեկանը դեռ նոր է ձևավորվում։ Մեզ մնում է աղոթել, որ պատերազմից ժառանգած վախերը նրանց չեն խանգարի հետագա կյանքի ընթացքում։ Մանկապարտեզը վերսկսել է աշխատանքը դեկտեմբերի 2-ից։ Ասեմ, որ հաճախականությունը աճում է, երեխաները օրից օր շատանում են, ծնողները վստահություն բերում են երեխաների մանկապարտեզ։ Մենք առաջկայում նպատակներ ու պլաներ ունենք հրավիրել հոգեբաներ, որպեսզի աշխատեն երեխաների հետ, ինչու նաև հավաքենք մեր ծնողներին և աշխատանքներ տանենք նաև ծնողների հետ, աշխատողների հետ, դա մեզ բոլորիս պետք է։ Ինչ որ մեկը ինքնուրույն կհաղթարարի իր վախերը, ինչ որ մեկին կօգնեն հոգեբանները, իսկ մյուսին ցավոք ոչ, բայց վերջի վերջո բոլորը կմեծանան եւ կցանկանան ստանալ հարցի պատասխանը. Ո՞վ է մեղավոր իրենց գողացված մանկության համար։ Լիդիա Սահակյան, Դավիթ Հակոբյան, օր